Բարի երեկո, բարեկամներ, նոր հայացքն է եթերում։ Ես այսօր հակված եմ այս հաղորդաշարը, այսօրվա, լիովին տրամադրել իմ գործընկերոջը, Ասյա Ասատրյանին։ Նրանք, ովքեր առաջի անգամ են լսում այս անուն ազգանունը, կամ կհանդիպեն նրա հետ, ներկայացնեմ, հրաշալի լրագրող, արեստավարժ, ինքնատիպ բանաստեղծուի և հասարակական գործիչ, մարդ անձ, որը կարողացել է խտացնել իր անձի մեջ բոլոր մարդկային լավ կողմերը, մի խոսքով հրաշալի ընկեր և ամենակարևորը հրաշալի մասնագետ։ Վերջերս Տիկին Ասյան եղել էր Հայաստանում և հանդիպում էր ունեցել Հայաստանի Հանրապետության գլխավոր դադախազ Գևորգ Կոստանյանի հետ։ Նրանց երկխոսությունը բավականին հետաքրքիր և հագեցած մի հանդիպում է։ Այնպես որ ես առաջարկում եմ առանց մեկնաբանման ձեր ուշադրությանը ներկայացնենք այդ հանդիպումը։ Այսքանը բարեկամներ, հիմա ունկնդրենք։ Հարգանքներ ձեզ, բարև ձեզ, հարգելի պարոն գլխավոր դատախազ, շնորհակալ եմ ձեզ ինձ հրավիրելու և ընդունելու համար։ Հարկեմ համարում ասելու ձեզ, որ այս ժապավենը, որ դուք պատիվարեցիք ինձ ձեր հարցազրույցը տալու, ներկայացնել եմ Սփյուռքի մտավորականությանը, որոնց հետաքրքրությունը նույնպես իմ հարցերի մեջ կան։ Շատ շնորհակալ եմ ձեզ ընձեռված հնարավորության համար և կասնակ վերզումիցին շնորհակալություն ձեր ընդունելու համար։ Իհարկե շնորհավորում եմ ձեզ, Սփյուռքի մտավորականության անունից, ձեզ կանաչ ճանապարհ ենք մաղթում և հավատում ենք ձեր վաղվա օրվանը, շատ մեծ հավատում ենք։ Շնորհակալություն։ Հանրահայտ փաստ է, որ երկրի ղեկավարները ժամանակավոր են, սակայն երկրի օրենսդիր համակարգը ձևավորում է հասարակության բարքն ու բարքը։ Դուք որպես այս երկրի օրենքների գլխավոր պահապան և ջատագով, ի՞նչ հետք կամ ազդեցություն եք ուզում թողնել հայ ժողովրդի ապագայի վրա։ Գլխավոր դատախազի պաշտոնը իրականում մեծ կարևորություն ունի երկրում օրինականության և արդարության երաշխավորման հարցում։ Եվ այդ տեսակետից ես չեմ կարծում, որ ես կարող եմ որևէ գործողություն անել կամ որևէ նպատակ հետապնդել, որը կարող է առնվազն այս գործառույթներից դուրս լինել։ Եվ կլինի դա ինչպես կընկալվի, փաստը մեկն է, որ ես կոչված եմ և ապահովելու եմ օրինականությունն ու արդարությունը։ Դա կլինի իմ գործելավոճը, դա է իմ գործելավոճը և դա է իմ նպատակը։ Որը ես արդեն զգացել եմ, շնորհակալ եմ, վստահ եմ։ Արդյոք դուք փորձելու եք ձեր ասպարեզում Սփյուռքահայ լավագույն մասնագետներին հայրենիք հրավիրել և իրենց փորձը Հայաստանի իրավունքի զարգացման դժվարին գործում ծառայեցնել։ Ես արդեն իմ նախորդ պաշտոնավարումների ընթացքում բազմից արդեն փորձ ունեցել եմ նման և ունեմ շատ գործընկերներ արտասահմանում, այլ երկրներում, հայ ազգությամբ հայ գործընկերներ, որոնց հետ մենք համագործակցում ենք թե եվրոպական դատարանում այս կամ այն Հայաստանի վերաբերյալ գործերի քննարկման ընթացքում և թե ներպետական մակարդակում այս կամ այն օրենքների կամ օրենսդրական ակտերի քննարկման կամ պրակտիկայի ձևավորման հարցում։ Այսինքն դա արդեն գործելավոճ է և հատուկ որևէ միջոցառումներ ձեռնարկելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Չնայած այս պարագայում վստահ եմ, որ դուք բազմիցս ինքներդ տեսել եք, որ այդ կազմակերպվող սեմինարներ, կոնֆերանսներ, այսինքն դա ևս որոշակյորեն համագործակցության միջոց է, որի արդյունքում մենք կարողանում ենք թե փորձի փոխանակում անենք ընդհանրապես և թե արդեն մասնագիտական կոնկրետ անձանց հատկությունները և ունակությունները փորձենք որդեգրել և դարձնենք մերը։ Իսկ դուք վիճակեք նրանց տնտեսական և բարոյական ապահովությունը երաշխավորելու։ Տնտեսական և բարոյական ապահովությունը ես կարծում երաշխավորված է, բայց այդտեղ շատ կարևոր է մի հանգամանք, որ յուրաքանչյուր անձ, կլինի դա Սփյուռքի ներկայացուցիչ, կլինի դա Հայաստանում բնակվող քաղաքացի կամ որևէ այլ քաղաքացիություն ունեցող անձ, ինքը իր հերթին ևս պետք է երաշխավորի իր տնտեսական
եւ բարոյական, հա, անվտանգությունը կամ օրինական։ Բանաձևը շատ առողջ ներկայացեցիք։ Ինչու՞, որովհետեւ ես կարծում եմ, սա շատ պարզ է, եթե մարդը ցանկացած անձ, կրկնվեմ, կապչունի սփյուռքից, եթե որևէ այլ տեղից, եթե ինքը իր տնտեսական գործունեությունը պետք է սկսի ապօրինի եղանակով, պետք է սկսի զարտուղի ճանապարհներ գործադրելու միջոցով, այսինքն տնտեսական գործունեության հիմքը, սկիզբը, հենքը ինքնին ապօրինի է, դրա արդյունքում չի կարող երաշխավորվել օրինական գործունեություն կամ օրինականություն, որտեղ ինքնին այն թունավոր ծառի պտուղի արդյունքով նույնն է լինելու։ Եվ հետևաբար, եթե անձը ինքը ընտրել է այդ ճանապարհը, այսինքն ապօրինի տնտեսական գործունեություն հիմնելու եւ իրականացնելու ճանապարհը, վստահաբար չի կարող դա երաշխավորվել, որովհետեւ դա ինքնին բերում է նաեւ պատասխանատվության։ Կապչունի սփյուռքից է, թե սփյուռքից չէ։ Բնականաբար իմ հարցի մեջ մտնում է օրինական կարգավիճակը, այն օրինական կարգավիճակը իմ մտորումներում երբեք դինել չի կարող։ Այդտեղ երկրորդ կարծիք չկա, բնականաբար դա երաշխավորված է եւ հենց ստեղ է ամբողջ խնդիրը։ Եթե հիմքը, հենքը օրինական է, օրինականությունը միանշանակ երաշխավորվում է։ Եվ որևէ մեկը, եթե այդ օրինականությունը խախտի, միանշանակ պատասխանատվության ենթարկվելու է։ Դա սկզբունք է եւ վստահ եմ, որ դրանում համոզվելու առիթներ դեռ կլինեն։ Շնորհակալ եմ պատասխանի համար, հավատում եմ ձեզ։ Պարոն գլխավոր դատախազ, ես մի հարց եմ ուզում ձեզ տալ սփյուռքահայ ներդրողների կապակցությամբ։ Դուք որպես նոր գլխավոր դատախազ ի վիճակի կլինեք երաշխավորել ապագա սփյուռքահայ ներդրողների աշխատանքային գործունեությունը եւ ֆիզիկական ապահովությունը։ Ասեմ, որ վերջերս մի հարցազրույցի ժամանակ նախագահը շեշտեց, որ ներդրողների թիվը բավականին պակասել է։ Արդյոք դա այն չի, որ նրանց հավատը կորել է այստեղ կատարված սխալ գործակցների պատճառով, ոչ անօրինական, խոսքս օրինականության մասին է, եւ այդ կտիկը կվերածվի թե ոչ։ Գիտեք ոնց, եթե նորից կրկնեմ, եթե տնտեսական գործունեությունը օրինական հիմքերի վրա է դրված, օրինականությունը երաշխավորվելու է, որևէ մեկը չի բացառում, որ կլինեն հանցագործություններ, այսինքն այդ գործունեության ընթացքում գործընկերները տվյալ սուբյեկտի, տվյալ անձի կամ չգիտեմ այլ անձին, ովքեր ներգրաված կլինեն տնտեսական գործունեության մեջ, խարդախության կամ ապուրինի այլ եղանակով կփորձեն խոչընդոտել վերջինիս տնտեսական գործունեությունը, չի բացառում, այսինքն հանցագործության փաստ չի բացառում, այստեղ կարևորը հանցագործության համար պատասխանատվության ենթարկելու գործընթացն է եւ բնականաբար նաեւ ի սկզբանե այդ հանցագործությունները բացահայտելու կարևորության մասին է խոսքը, որովհետև ինքնին այն հանգամանքը, որ կան հանցագործություններ, դեռևս չի նշանակում, որ տնտեսական գործունեությունը կամ անձնական անվտանգությունը երաշխավորված չի, որովհետև վստահ եմ հանրահայտ այն փաստը, որ երկրի իրավակարգի առկայությունը պայմանավորված չի հանցագործությունների քանակով կամ թվով, այլ այդ հանցագործությունները բացահայտելու եւ պատասխանատուներին, մեղավորներին պատասխանության ենթարկելու պետության ունակությամբ։ Այդ առումով ես ձեզ վստահեցնում եմ, որ մեր իրավապահ համակարգը, Հայաստանի Հանրապետությունը, ամբողջությամբ ունակ է դա երաշխավորելու։ Իհարկե ես չեմ բացառում, որ կարան լինեն իրավիճակներ, երբ որ սուբյեկտը կարող է դժգոհ մնալ, որովհետեւ քրեական արդարադատության մեջ կամ ընդհանրապես արդարադատության մեջ անպայման որևէ մի սուբյեկտ գոհ չի, բայց անպայման չի, մենք խոսենք քրեական ներգործության մասին, հա, այդ պետությունը քրեական ներգործության ենթարկեց տվյալ իրավարարությունը, հատկապես ներդրումային հարաբերությունների մեջ, տնտեսական գործունեության մեջ շատ կարևոր է քաղաքացիական իրավական ճիշտ հարաբերությունների, այսինքն ճիշտ հենքի կառուցումը, եւ եթե մարդը, ներդրողը իր ռիսկով կնքում է քաղաքացիական իրավական գործարք, ես չեմ կարծում, որ այստեղ պետք է անպայմանորեն պահանջել քրեայրավական պատասխանատվություն, եւ դա ես չեմ կարծում, որ նույն սփյուռքի ներկայացուցիչները կարող են իրականացնել նաեւ իրենց մշտական բնակության վայրի երկրում, դա անընդունելի է, այսինքն կա քաղաքացիական հարաբերություններ եւ քրեայրավական, վստահեցնում եմ քաղաքացիական հարաբերությունների մասով իմ խորին համոզվում, քանի որ ես նաեւ նախկինում արտադրության փոխնախարար եմ եղել եւ այլ պաշտոններ եմ զբաղեցրել, մեր իրավական, մեր քաղաքացիական օրենսդրական համակարգը բավականին կայացած է, եւ ես կարող եմ ասել, որ այս օտարերկրը ներդրումային եւ ընդհանրապես ներդրումային քաղաքականություն եւ գործունեություն բավականին երաշխավորված է, ընդհանրապես պետք է ճիշտ իրավական գործընթացներին հետեւել։ Քրեայրավական
մասով միանշանակ վստահեցնում եմ, այսինքն որևէ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ խոչընդոտ չի կարող լինել այդ երաշխավորվածություն ապահովելու համար։ Ձեր հաստատուն ձայնի երանգը եւ ձեր թրծված դարբին դարձած մասնագիտությունը համոզում է եւ ես մեծ հավատում եմ ձեր նկատմամբ։ Հնարավոր է լուծել արդյոք անցյալից եկող եւ լուծում չգտած ներդրողների հետ կապված աղաղակող գործերը, որը մեզ Սփյուռքում շատ անհանգստացնում է, որտեղ ունենք այդպիսի գործեր։ Իհարկե ունենք այդպիսի գործեր եւ հիմա այդ գործերից մի քանիսով նախաքննություն դեռևս շարունակվում է։ Ես բնականաբար ձեռնպահ կմնամ նախաքննության մեջ գտնվող գործերի վերաբերյալ որևէ դետալներ, մանրամասներ ներկայացնելուց, բայց կարող եմ հետևյալը ասել, որ վստահաբար այդ գործերը բոլոր ընդվորում գտնվում են ուղիղ իմ հսկողության տակ, ու շատ կարևոր հանգամանք եմ ասել, որ հանրապետության նախագահն ևս շատ մեծ լուրջ կարևորություն է տալիս այդ հարցերին եւ պարբերաբար նաեւ համապատասխան զեկուցումները ներկայացնում նախագահին այդ գործերի ընթացքի հետ կապված, այսինքն հանրապետության նախագահի ուղիղ հսկողության տակ ևս գտնվում է այդ հարցը եւ ամբողջ իրավապահամակարգը, ոչ միայն դատախազությունը, հետևողական վերաբերմունք է ցուցաբերում եւ ցուցաբերելու այդ գործերի նկատմամբ։ Հենց որ միանշանակ ես չեմ ուզում բնականաբար ուղղակի կանխակալ վերաբերմունք ցուցաբերեմ, բայց կարող եմ ասել, որ այդ գործերով յուրաքանչյուր ոք հնարավորություն կունենա օբյեկտիվորեն գնահատել, արդյոք մենք խոսում ենք արդարության եւ օրինականության մասին, թե չենք խոսում։ Ուրեմն հնարավոր է արդարացի լուծում տալ Էդմո Խուդյանի տարիներ ձգձգվող եւ լուծում չգտած գործի գործյան հանգույցին։ Ոչ միայն հնարավոր է, այլեւ անպայման լուծում գտնելու է։ Ես կրկնվեմ, մենք չենք խոսում քննության տևողականության մասին, որովհետև տևողականությունը կարող է պայմանավորված լինել գործի հանգամանքների բազմաթիվությամբ եւ բարդություններով, այդ թվում ապացուցողական բազայի ձևավորման տեսակետից։ Այսինքն, չի կարող չլինել հանգուցալուծում։ Դա ընդհանրապես ժամանակի հարց է։ Ես իրանցամ կսպասեմ այդ օրվան, որովհետև ամբողջ Թուրքիան այդ գործը շատ հետաքրքրում է եւ իսկապես շատ հետաքրքրված է։ Տարիներ շարունակ խաղաղ պայմաններում զոհված զինվորների ծնողները արդարացի պատասխան չեն ստացել։ Իսկ 20 տարի առաջ ավարտված Արցախյան պատերազմում զոհված եւ վիրավորված ազատամարտիկների շատերի ընտանիքները ապրում են ծայրահեղ աղքատության մեջ։ Եթե ինձ ճիշտ է հայտնի, կարծում եմ ճիշտ է հայտնի։ Միթե մեր կառավարությունը չի մտածում, որ իր սեփական ժողովրդից իր ձեռքերով ըմբոստները պատրաստում եւ հանում իր դեմ փողով։ Գիտեք ինչ կա զոհված զինվորների ընտանիքների սոցիալական ապահովության մասին, ես կդժվարանամ խոսել, որովհետև դա դասական իմաստով իմ ոչ գործառույթների մեջ է մտնում, ոչ էլ ես այդ տեղեկատվությունը կարող եմ պատշաճ դրամադրել։ Ես կարող եմ ընդամենը խոսել, որ այդ բոլոր գործերի ընթացքի վերաբերյալ, հա, այդ զոհված խաղ պայմաններում զոհված կամ սպանված կամ մահացած զինծառայողների գործերի ընթացքի մասին ես երկու անգամ եւ բազմիցս առիթ ունեցել եմ երկու կարևոր փաստ հաստատելու եւ առաջարկելու։ Փաստ առաջին, ես նաեւ հրապարակային ասեցի ժամանակին ու հիմա էլ կրկնում եմ, եթե որևէ մեկը, որևէ իրավաբան մեր երկրում, թե մեր երկրից դուրս կասի, որ որևէ գործ, որևէ սպանություն կամ սպանության փորձ որակվել է, սխալ է որակվել, որակվել է որպես ինքնասպանություն կամ ինքնասպանության հասցնել, ես այդ վարկյանին հրաժարական կտամ։ Ես դա հրապարակային ասել եմ ու հիմա էլ եմ ասում։ Ավելին, ավելին, ես նույն իմ զինդատախազ ժամանակով պաշտոնավորման ընթացքում եւս մի առաջարկ եւ մի ֆորմատ ստեղծեցի։ Եթե որևէ մեկը կասկածում է, որ այս գործերից որևէ մեկը կեղծված է, խեղաթյուրված է, կոծկված է, ես այդ բարերը օգտագործեմ, հա, որոնք հիմնականում քննարկման դարձել։ Ես ստեղծեցի աշխատանքային խումբ հասարակական կազմակերպություններից բաղկացած եւ ցանկացած գործ առաջարկեցի, ցանկացած գործ անկախ վաղեմությունից։ Այն պահին, երբ որ ես եղել եմ զինվորական դատախազ, այդ ժամանակատվածում ես այդ բոլոր գործերը նայել եմ։ Եթե որևէ գործով կգային քննարկեին, ընդ որում հրապարակային քննարկեին ու կգտնեին որևէ խնդիր, այդ պահին ես եւս հրաժարական կտայի։ Ու կտամ հիմա էլ, որևէ մեկը դեռևս չի եկել այդ միջոցին չի դիմել։ Ես էլի պատրաստ եմ դանդաղ։ Ես հասկացա, շնորհակալ եմ։
արդյոք կկարողանաք կամ կարաջանա հետաքրություն օրենքի մեջ անդրադառնալ ցամաբանտարկյալներին, որքան ինձ հայտնի Հայաստանում կա 104 ցամաբանտարկված, եւ կան մի քանի հոգի, որոնց բանտարկության 20 տարին արդեն անցել է։ Արդյոք օրենքը կցանկանա կամ ձեր մտադրությունների մեջ կլինի վերանայել նրանց քրեական գործերը, կամ կասկած կարող է լինել, որ կան գուցե սխալ դատվածություններ։ Քրեական գործերը եւ դատավճիռը վերանայելու երկու ինստիտուտ գոյություն ունի Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված. Նոր Երևան եկած հանգամանքների եւ նոր հանգամանքների ուժով։ Այսինքն ծմա ազատազրկման դատապարտվածների գործերի վերանայումը հնարավոր է երկու հանգամանքներից որևէ մեկի արկայության դեպքում։ Եթե որևէ գործով հայտի կդառնան կամ վերջիններից փաստաբանները, ներկայացուցիչները, պաշտպանները կներկայացնեն որևէ դեպք, որևէ փաստ, որը հիմք կհանդիսանա կամ կրկնվեմ նոր Երևան եկած հանգամանքի կամ նոր հանգամանքի համար, ես պատրաստ եմ դա վերանալ, որտեղ դա օրենքի պահանջը։ Ինչ է կարծում, դա ինչ ընթացքում կարաջանա այդ հարցի լուծումը, ձեր մտածելով, որ անդրադառնալ թե ոչ։ Երբ որ ես ունենում համապատասխան հիմքեր։ Հասկացա։ Ներողություն, մի քիչ անձնական բերել գրող հարց։ Որքան ինձ հայտնի է մամուլից եւ ընդհանրապես ես շատ հետաքրքրվել եմ եղել, հետաքրված եմ եղել ձեր ամբողջ կենսագության եւ կուրորին չեմ եկել այստեղ։ Ինձ հայտնի է, որ Եվրոդատարանում ձեզ առաջարկել են բավականին հաստատուն եւ ավելի աչքի ընկնող հնարավորություն։ Ինչպես է եղել, հարցս միամիտ չընդունեք, ներողություն եմ խնդրում, ինչպես է եղել, որ հրաժարվել եք այդ հնարավորությունից։ Ես իմ կենսագրության ընթացքում շատ առիթներ եւ հնարավորություններ եմ ունեցել աշխատելու թե մասնավոր սեկտորում եւ թե միջազգային իրավունքի կամ միջազգային իրավական կազմակերպություններում։ Եվ շատ անկեղծ ասեմ, միշտ որոշում եմ կայացրել մնամ երկրում, որովհետև իհարկե ես եթե անգամ այլ նույն եվրոպական դատարանում աշխատեի եւ այլն, ես էլ իմ աշխատանքը եւ իմ կենսագրությունը միայն երկրի հետ էի կապելու, բայց ես այնուամենայնիվ միշտ որոշել եմ մնամ երկրում։ Եվ ինձ համար շատ կարևոր է այն հանգամանքը, որ այն նույն թե զինվորական դատախազ նշանակվելուց առաջ, թե նախագահի կողմից գլխավոր դատախազ նշանակելու, այսինքն առաջ տեխնացիոն առաջարկելու ժամանակ, այդ նույն ժամանակահատվածներում զուգադիպություններ են եղել, որ նման հնարավորություններ են միշտ եղել։ Բայց ես միշտ որոշում եմ կայացրել մնամ Հայաստանում, անկեղծ ասած, նաև պայմանավորված հետևել հանգամանքով, որովհետև ես տեսնում եմ, որ ես կարող եմ իմ թիմով մեր նախագահի գլխավորությամբ ինչ-որ բան փոխել։ Եվ ես անպայման դա անելու եմ։ Երկիրը ճանաչվում է օրենքով։ Եթե այստեղ օրենքը լինի այն մակարդակի վրա, որ շատ մարդկանց կորցված հավատը վերականգնվի, ես հավատացնում եմ բոլորիդ, որ մենք սփյուռքահայերս, որը կարոտն ենք ապրում մեր հայրենիքի, Գյոթեն ասել է, որ ուրիշ երկիրը մեզ հայրենիք չի դառնա։ Հավատացնում եմ սփյուռքի հայերը, մեծ ամասնությունը, երբ որ կզգա արդեն մեր երկիրը կանգնած է նորմալ վիճակում, մեր նյութական եւ բարոյական կարիքային չեն ունենա, մենք կգտնվենք ձեր կողքին այստեղ։ Շատ շնորհակալ եմ։ Ես ընդամենը մեկ բան ասեմ։ Գիտեք, ես չեմ ուզում եւ երբեք չեմ տարանջատ այս փյուրքը հայաստանցի, հայաստանը բնակ հայրերից, որովհետեւ ես կարծում եմ, որ կլինի դա փյուրքի հայ, թե կլինի հայաստանցի հայ, սա մեր ընտանիքն է, սա մեր տունն է։ Հիմա ասենք փյուրքը հայը որոշել է նեղանալ երկրից, հայաստանցին որոշել է նեղանալ իր ընտանիքից, սա անընդունելի է ինձ համար։ Ընտանիքից չեն նեղանում, ընտանիք շնացնում են, տունը շնացնում են։ Կարող ենք նեղանալ, բոլորս էլ եկեք նեղանանք, ամեն մեկս էլ նեղանալու առիթ ունենք, ճիշտ է։ Հայ այլի պատասխան տվեցիք, հայկական պատասխան տվեցիք, կեցեք։ Բոլորս էլ առիթներ ունենք, կամ մեր կենսագրության մեջ առնվազն առիթներ ունեցել ենք նեղանալու, չէ՞, եկեք նեղանանք գնանք, ոնց կլինի դա։ Ես կարծում եմ, մեր համախմբվածությունը հատկապես այսօր է մեզ հարկավոր, մեր աչքի դեմ կատարվեց Ուկրաինայի մի սարսափելի դեպքեր, մենք հայերս, բոլորս, փյուկայերս եւ մեր հայրենիքը, իմ հայրենիքը պետք է մտածի այդ համախմբվածության ձուլման մասին, որտիսի մենք ավելորդ փաստերի կամ դեպքերի դեմքերի արժեք չկան, մենք առանց այդ էլ ինչ որ մենք տեսնենք, ես կարծում եմ դա մեզ բավական է։ Ներկա։
Հարգաշան պարոն Կոստանյան, հարցս քաղաքացին է նվիրված։ Դուք որպես պետական նայր, հավատում եք Թումանյանի այն հանճարեղ խոսքերին, որ մահամերն է, մենք մահինը մարդու գործն է միշտանմա։ Եթե այո, դուք ինչ գործերով կուզենայիք անմահանալ մեր հայերի համար։ Ես մի եղանակով եմ ուզում անմահանալ, որ քանի օր, քանի տարի, քանի ժամ ես աշխատեմ ես պաշտոնում, երբեք որևէ մեկը չլինի, որ մտածի, որ իր նկատմամբ անարդար եմ վարվել։ Շնորհակալ եմ ձեր տված հարցազրույցի համար, հավատացնում եմ ձեզ, այս ամենը դիտելու են և ոչ մեկ անգամ լինելու է Սփյուռքի հայության ուշադրության կենտրոնում։ Կուզեի ձեր անձնական խոսք ասեիք մեր սփյուռքահայերին, հատկապես մտավորականությանը, որը շատ բան են անում մեր երկրի, մեր հայրենիքի բոլոր օրերի համար և այնտեղ հայերի համար, հայեցի պահելու համար։ Ես իհարկե շատ լավ գիտեմ ու շատ ողջունում եմ ու շատ դեպքերում խոնարհվում եմ որոշ սփյուռքի մեր ներկայացուցիչների առաջ այդ հայրենանվեր աշխատանքը կատարելու համար, շատ տևական ժամանակ և շատ կարևոր, դա իրականում մեր երկրին շատ անհրաժեշտ է։ Ես ընդամենը մի բան կարող եմ այ ամփոփման եղանակով ասեմ, որ այ շատ անկեղծ ասեմ, որ ես խոսում եմ կամ ձեր հարցերին պատասխանում եմ, դուք ասում եք, հավատում եմ, վստահ եմ, անկեղծ ասեմ, ես դա չեմ ասում, որպեսզի դուք հավատաք կամ վստահ եք։ Ես իմ պատասխանը սրտանձ եմ ասում, այլապես բոլորը գիտեն, չէ, բայց ամենայն դեպս իմ ակնկալիքը դա չի։ Իմ ակնկալիքը ընդամենը նա է, որ ես կարծում եմ, որ ցանկացած մարդ և ցանկացած հայ ամեն մեկը ունի իր առաջ դրված խնդիր, ինչ որ բանով մեր երկրին օգուտ տալ, ինչ որ մի ձևով։ Ես իմ հերթին եմ փորձում դա անել, կարող է լավ ստացվում, կարող է լավ չի ստացվում, հետո ավել լավ կստացվի, թերություններ և թերացումներ ցանկացած աշխատանքում է լինում են։ Ես ուզում եմ ընդամենը փաստենք մի բան, որ եկեք իրականում էլի, այդ նեղանալ, վստահ չեն, վստահության պակաս, երաշխիքի ոչ բավարար չափ և այլ և այլն, եկեք դա որպես պատճառաբանություն կամ պատճառ չընդունենք և չփորձենք դա օգտագործենք մեր երկրին, մեր երկրից հեռու մնալու համար։ Սա կրկնվեմ, մեր երկիրն է, խնդիրներ կան, շատ կան, բայց եկեք լուծենք դա, եկեք չփախտենք այդ խնդիրներից, ոչ էլ այդ խնդիրների լուծումը թողենք ուրիշների վրա, այ թող Հայաստանի իշխանությունները այս հարցերը լուծեն, նոր մենք վստահություն կունենք, տես չի լինում։ Տես չի լինում, մի տարանջատեք ձեզ Հայաստանի իշխանությունների, ոչ էլ Հայաստան, այդ երկրի իշխանությունները ես եմ, դուք եք, բոլորն են, բոլորն էլ այս երկրի ճակատագրի համար պատասխանատվություն կրող մարդիկ են, այդ թվում սփյուռքի բնակիչ, եւ եթե որևէ մեկը այս երկրի համար պատասխանությունը իր վրա վերցնում, ուրեմն թող այդ պատասխանատվությունը ուրիշի վրա չգցի։ Այո, խնդիրներ կայել եմ ասում, բայց մենք պետք է այդ խնդիրները լուծել, ոչ թե այդ խնդիրների լուծումը բարդել անպայման այլոց վրա։ Ասեմ, որ մենք այնտեղ նույնպես աշխատում ենք և համարենք, որ մենք այնտեղի մարտադաշտում ձեզ նման զինվոր ենք։ Վստահ եմ։ Շնորհակալություն ձեզ զրույցի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։